Բարև ձեզ։ Ես Սյոմն եմ, 24 տարեկան։ Ճիշտ ընկերներից խնդրանքով եմ մասնակցում։ Մրցույթը իրականում կախված է քեզնից։ Եթե դու լավ ներկայանաս, կհասնես ինչ-որ մի բան։ Եթե ինչ-որ մի հարցում թերացան, արդեն դա քո խնդիրն է։ Գժական է։ Սրտանց այո։ Այո։ Այո, այո, այո։ Շնորհակալում շատ։ Համար 50 Արտյոմ Հակոբյան։ Միանշանակ Արտյոմ ջան, միանշանակ կեցես, դու իմ խմբում ես։ Արտյոմը շատ է տարբեր կերպար, ինքը քաղաքի երևանցու կերպարն է, ամենալավ իմաստով երևանցու, ոնց որ մենք սիրում ենք մեր Երևանը, ինքը ինձ երևանցու կերպար, հա։ Փորձերը ամեն անգամ ընթանում են ինչ-որ մի օգուտով, այսինքն ամեն փորձից փորձ, օգուտից բացի վնաս չենք ստանում հաստատ։ Փորձից հետո, երբ որ աշխատում ես Շուշանիկը, չորսը հասկանում ենք, որ յուրաքանչյուրս կարանք լինենք այդ երիակում, բայց նաև յուրաքանչյուրս կարանք դուրս գանք։ Դրա մտավախությունը չունեմ, որովհետև միջև հիմա որ հասել եմ, շատ ուրախ եմ։
Շնորհակալություն։ Մերսի։ Բավականին պին, բավականին ամուր, բավականին վստահ և արտիստիկ լավ կատարում, շնորհավորում եմ։ Շնորհակալում եմ ձեզ։ Ձոմը ինձ համար այն երկիշներից է, ով այդքան է լեական չի երկի մեջ, իբան լավ կի կատարի կամ վատ կկատարի, այնքան անկեղծ է ամեն ինչ անում, որ ամեն ինչ գցում է իր տեղը, այնպես որ այս ելույթն էլ այդ ելույթներից էր, որ շատ գեղեցիկ էր ամեն ինչ նայվում, որովհետև անկեղծ էր ու հոգի կար երգում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ինձ։ Ձյոմ ջան, ես ունեմ իմ մեջ սահմանած այսպես սանդղակ 10 բալանոց ու 10 բալանոց իմ սանդղակից, ես քեզ գնահատում եմ 11։ Մերսի շատ։ Շատ լավն է։ Եվ իհարկե խմբի ղեկավար Շուշանի Կարևշացյան, գոհ եք Ձյոմից, խնդրեմ։ Մենք երկար աշխատեցինք և ես գոհ եմ այսօր քո ելույթից, կար մի երկու բան դու էլ գիտես, բայց այդ երկու բանը չի կարողանում ամեն ինչ իդեալական լինել, դու երբեմն լինում ամեն ինչ շատ իդեալական, բայց այդ իդեալականի մեջ ինչ-որ շատ կարևոր բան բաց թողվում է, քո մոտ հակառակներ։ Այն ինչ, որ ես ուզում եի քեզանից այսօր լսել և հանդիսատեսը, այդ էմոցիան, այդ քո ձայնը, այդ քո անկեղծությունը, որի մասները ասեց, այդ քո ամեն ինչը, սիրտը, որը դրեցիր դու երգի մեջ, մենք այսօր ստացանք շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ուզում եմ… Ձյոմ, հա, խնդրեմ, ինչ ունես ասել։ Ուզում եմ անկեղծ շնորհակալություն ասեմ ձեզ, որովհետև ինձ համար ասել եմ ձեզ, էլի եմ ասում, կարևոր չի, ես կմնամ, չեմ մնա նախագծում, կարևորը ինձ համար մարդկային հարաբերությունները, ես ձեզ ինչքան եմ սիրում, շատ եմ սիրում, ու անչափ շնորհակալ եմ, ես գիտեմ, որ մասը թերացա, համենայնպես ընդունում եմ սխալս, բայց սենց ստացվեց մեր։ Հա, լավ չեր, ինչն էր, որ լավ չեր, ինչն էր, որ… Ընդեղ կար մոմենտը։ Մերսի շատ, շնորհավորում եմ, Ձյոմ ջան։ Ձապարություններով ճանապարհում ենք Ձյոմին։